parkour করতাম, সুট করতাম আমি। কার্থান কোভানে সিয়ালে তারানি সামনে কিরো রুখিচ। সারিন্স হেতো হিসুসে নরিচ এন হাইতনে চিরা শাকের্তেরিন, তিবেলিয়াই তোবেজের কিন, এব আসপেস না হাইতনে চিরেন। মিয়াসিন এইন সিমন পেত্রোসে, երկորյակ անվանված Թովմասը և Նաթանայելը, որ Գալիլեայի կանայից էր, և Զեբեդեոսի որդիները և նրա աշակերտներից երկու ուրիշ երկուսը։ Սիմոն Պետրոսը նրանց ասաց. Ես գնում եմ ձուկ որսալու։ Դրանք էլ ասացին նրան. Մենք էլ կգանք ուրիշին։ Գնացին և շուտով նավը մտան, և այդ գիշեր նրանք ոչինչ չբռնեցին։ Սակայն երբ առավոտը բացվեց, Հիսուսը ծովեզերքին կանգնած էր, բայց աշակերտները չիմացան, թե դա Հիսուսն է։ Իսկ Հիսուսը նրանց ասաց. «Երեխեք, ուտելու բան ունեք»։ Նրանք պատասխանեցին նրան. «Ոչ»։ Եվ նա ասաց նրանց. «Ուրկանը նավի աջ կողմը գցեք և կգտնեք»։ Նրանք էլ գցեցին և հիմա ձկների բազմությունից չէին կարողանում դուրս քաշել այն։ Այն աշակերտը, որին Հիսուսը սիրում էր, Պետրոսին ասաց. «Դա Տերն է»։ Իսկ Սիմոն Պետրոսը, երբ լսեց, թե Տերն է, իր ձկնորսական հագուստը վրան պատածեց, որովհետև մերկել և իրեն ծովը նետեց։ Իսկ մյուս աշակերտները նավով եկան, քանի որ ցավակից հեռու չէին, միայն 200 կանգունի չափ ձկներով լի ուրկանը քաշելով։ Երբ ցամաք եկան, այնտեղ ածուխով կրակ տեսան վրան ձուկ դրված և հաց։ Հիսուսը նրանց ասաց. «Բերեք այդ ձկներից, որ դուք հիմա բռնեցի»։ Սիմոն Պետրոսը ելավ և ուրկանը ցամաք քաշեց մեծ-մեծ ձկներով լի 153 հատ, ու թեև այդքան շատ կար, ուրկանը չպատրվեց։ Հիսուսը նրանց ասաց. «Եկեք, կերեք»։ Եվ աշակերտներից ոչ ոք չէր համարձակում հարցնել, թե դու ով ես, որովհետև գիտեին, որ Տերն է։ Հիսուսն էլ եկավ, հացն առավ ու նրանց տվեց, նույնպես և ձուկը։ Սա երրորդ անգամն էր, որ Հիսուսը իր աշակերտներին երևաց մեռելներից հարություն առնելուց հետո։ Եվ երբ նրանք ճաշեցին, Հիսուսն ասաց Սիմոն Պետրոսին. «Սիմոն, հովնանի որդի, դու ինձ սիրում ես դրանցից ավելի»։ Նա ասաց նրան. «Այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Նա ասաց նրան. «Արածացու իմ գառներին»։ Եվ դարձյալ ասաց նրան երկրորդ անգամ. «Սիմոն, հովնանի որդի, սիրում ես ինձ»։ Նա ասաց նրան. «Այո Տեր, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Նա նրան ասաց. «Արածացու իմ ոչխարներին»։ Նա երրորդ անգամ ասաց նրան. «Սիմոն, հովնանի որդի, սիրում ես ինձ»։ Պետրոսը տխմեց, որովհետև երրորդ անգամ նրան ասաց, թե սիրում ես ինձ։ Եվ ասաց նրան. «Տեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ»։ Հիսուսը նրան ասաց. «Արածացու իմ ոչխարներին»։ «Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում քեզ, երբ դու երիտասարդ էիր, ինքդ էիր գոտիդ կապում և գնում էիր, ուր կուզենայիր, բայց երբ ծերանաս, ձեռքերը պիտի մեկնես և ուրիշը գոտի պիտի կապի և քեզ տանի, ուր չես ուզում»։ Այս ասած ցույց տալու, թե ինչպիսի մահով նա պիտի փառավորի Աստծուն։ Եվ սա ասելուց հետո ասաց նրան. «Ինձ հետևիր»։ Ապա Պետրոսը ետ դառնալով տեսավ, որ այն աշակերտը, ում Հիսուսը սիրում էր, ետևից գալիս է։ Նա որ ընթրիքի ժամանակ նրա կրծքին էր ընկել ու ասել. «Տեր, ով է, որ քեզ պիտի մատնի»։ Պետրոսը նրան տեսնելով Հիսուսին ասաց. «Տեր, իսկ այս մարդը ինչ պիտի անի»։ Հիսուսը նրան ասաց. «Եթե կամենում եմ, որ նա մնա, մինչև ես ետ գամ, քեզ ինչ, դու ինձ հետևիր»։ Եվ այս խոսքը տարածվեց եղբայրների մեջ, թե այդ աշակերտը պիտի չմեռնի։ Սակայն Հիսուսը նրան չասաց, թե նա պիտի չմեռնի, այլ «Եթե ես կամենում եմ, որ նա մնա, մինչև ես գամ, քեզ ինչ»։ Սա այն աշակերտն է, որ այս բաների մասին վկայում է և այս բաները գրեց, և մենք գիտենք, որ նրա վկայությունը ճշմարիտ է։ Եվ նույնպես ուրիշ շատ բաներ կան, որ Հիսուսն արեց, ոմանք եթե մեկ առ մեկ գրված լինեին, կարծում եմ, թե նույնիսկ աշխարհը չէր կարող պարունակել այն գրքերը, եթե դրանք գրվեին ամեն։ Թող Աստված փառավորվի իր խոսքի միջոցով, ամեն։ Մենք շատ հաճախ ուզում ենք, որ Հիսուսը մեզ հայտնվի։ Եվ մտածում ենք, ինչ-որ բաներ պետք է անենք, որ Հիսուսը մեզ հայտնվի։ Սակայն այս պատմությունից տեսնում ենք, որ Սիմոն Պետրոսը, մնացած աշակերտները, որոնք ձկնորսներ էին,
զբաղվում էին իրենց առօրյա գործով։ Իրենք գիտեին, որ Հիսուսը իրենց համար հատուկ առաքելություն է սահմանել, հատուկ գործ ունեին, բայց քանի դեռ Հիսուսը հատուկ իրենց չէր ուղարկել, հատուկ կոնկրետ բան չէր ասել, իրենք զբաղվում էին իրենց առօրյա գործերով, եւ այս առօրյա գործերի մեջ էր, որ Հիսուսը իրենց հայտնվեց։ Ինչեմ ուզում ես սկանում ենք հիշենք այս պատմությունից, որովհետև մենք մտածում ենք մեր առօրյա գործերը անելուց Աստծուն հաճելի չի, կամ մենք յուրահատուկ ինչ-որ բան պետք է անենք, բայց մենք հավատարիմ պիտի լինենք այն գործի մեջ, որ Աստված տվել է, մինչև որ Տեր Աստվածը հատուկ հայտնությունով մեզ չհայտնի մեկ այլ բան, որ մենք ուրեմն պետք է անենք իր համար։ Տեսնում ենք, որ Սիմոնը, Պետրոսը մնացած ժողովուրդը սովորական ձգտորսներ էին և իրենց գործով էին զբաղվում, մինչև որ Տեր Աստվածը հայտնվեց իրենց և այս հայտնությունը հետաքրքիր էր։ Տեսնում ենք, երբ որ հայտնվեց և Հովանես ավետարանին չտեսնելով Հիսուսին հասկացավ, որ դա Հիսուսն է, Պետրոսին ասում է՝ դա Տերն է, և Պետրոսը երբ լսեց, թե Տերն է, ասում է՝ իր հագուստը հագավ և գցվեց ջուրը, որովհետև ուզում էր մեկ վայրկյան ավելի շուտ հասներ իր տիրոջ, եթե ձեռներ ունենար, երևի տես կթռներ դեպի ափը, բայց ձեռներ չուներ, այսինքն թևեր չուներ բանի թռչունի, բայց իր ձեռքերը օգտագործեց լողալով շտապ, որպեսզի հասնի Հիսուսին։ Սա շատ կարևոր հատկություն էր, որի համար մենք պետք է մտածենք այսօր մի քիչ։ Պետրոսը այն մարդն էր, որ ինչ եղավ չեղավ իր կյանքում, երբեք Հիսուսից հեռու չեղավ։ Երբ որ նրան առաջին անգամ Տերը ասեց, արի իմ հետևից, և նա գնաց նրա հետևից, դրանից հետո ինչ լինում էր, Պետրոսը Հիսուսին չէր նկում։ Նույնիսկ երբ որ Հիսուսը նրան ասաց, հետից գնաց Սատանա, նա Հիսուսին էր հետևում։ Երբ որ բոլոր աշակերտները, ոչ բոլորը, մեծ մասը աշակերտների հեռացան Հիսուսից, երբ որ Հիսուսը քարոզի մեջ խոսքեր ասեց, որ իրանց ականջներին հաճելի չէր, և հարցրեց, ասեց, դուք ել եք գնում, Պետրոսն ասեց, ուր գնանք, չհեռացավ, որտև նա Հիսուսին հետևում էր, որովհետև Հիսուսը հավիտենական կյանքի խոսքեր ուներ։ Հիսուսը հավիտենական կյանքի խոսքեր ուներ և հավիտենական կյանքի խոստում ունի։ Դրա համար մենք մեր կյանքում ինչ էլ պատահի, վերցնելով օրինակ Պետրոսից, չպետք է հեռանանք Հիսուսից, նույնիսկ եթե հանդիմանվենք, նույնիսկ եթե մեզ այնպիսի բաներ անենք, որ Հիսուսը շատ խիստ հանդիմանի այդ հանդիմանության պես, որ Պետրոսին հանդիմանեց, ամեն բան, եթե նույնիսկ Հիսուս ասի, եթե ուզում եք, կարող եք գնալ, ամեն դեպքում Պետրոսը տեսնում ենք, որ հետևեց Հիսուսին, երբեք Հիսուսից չհեռացավ։ Նույնիսկ այն Հիսուսը, որ ասել էր, դու երեք անգամ ինձ պետք է ուրանաս, իսկ ինքը գիտեր, որ Հիսուսի բոլոր ասածները կատարվելու են, նույնիսկ իմանալով, որ Հիսուսին ուրանալու է, նորից չհեռացավ Հիսուսից։ Նույնիսկ այդ աստղան ինքը մինչև վերջ հետևում էր Հիսուսին և մինչև վերջի վայրկյանը Հիսուսի կողքին։ Ահա այսպիսի սիրտ ուներ Պետրոսը, սա նշանակում է, որ Պետրոսը ամենաշատն էր սիրում Հիսուսին, և իր կյանքը ոչինչ էր համարում, իր անարգվելը ոչինչ էր համարում, իր անպատվելը ոչինչ էր համարում, իր ամեն ինչը ոչինչ էր համարում, միայն թե Հիսուսից չհեռանա, այդքան մեծ էր արժեքը Քրիստոսի իր համար, այդքան ինքը սիրում էր Քրիստոսին և շատ-շատ էր սիրում Քրիստոսին։ Սա առաջին հատկանիշն է, որ քրիստոնյան պետք է ունենա։ Քրիստոնյան պետք է ամենաշատը Հիսուսին սիրի, ամեն ինչից առավել, ամեն մեկից առավել։ Սա առաջի պատվիրանն է, սիրիր քո Տեր Աստծուն, քո ամբողջ մտքով, ամբողջ ճեվությամբ, ամբողջ զորությամբ, ամբողջ կարողությամբ։ Մենք պետք է սիրենք մեր Տեր Աստծուն, և մենք պետք է սեր խնդրենք մեր Տեր Աստծուց, որպեսզի մենք կարողանանք իրան սիրել։ Շատ հանգամանքներ կան, որ մեզ արգելում են, չեն արգելում, բայց խանգարում են Աստծուն սիրել, մեր կամքը, մեր շրջապատը, մեր էգոիստական էությունը, մեր տարբեր մեղքերը, որոնցից մենք չենք ուզում հրաժարվենք, սրանք խոչընդոտներ են, պատեր են, որոնք խանգարում են մեզ Աստծուն սիրել։ Մենք սիրում ենք ինչ-որ ձևի այն աստիճանի, որ մի բան ստանանք Աստծուց, բան սենց բան է, բայց մենք պետք է առաքյալների նման, կոնկրետ պեսով Պետրոս առաքյալի նման, ամեն ինչ անձնա, ամեն ինչից հրաժարվենք Հիսուսի համար։ Եվ այս սերը, որ ինքը Հիսուսին սիրում էր, երբ չէր խոստանում իրեն երկրային փառքեր, հարստություններ կամ չգիտեմ ինչ, Պետրոսը լավ գիտեր, ինչ ա սպասվում իրա։ Եվ այստեղ էլ այս պատմության մեջ էլ, որ կարդացինք, տեսնում ենք, որ Հիսուսը նրան ասում է, թե ինչ մահով պիտի մեռնի, չէ՞։
որ ինքնավար պետք է փառավորվի փառավորի Աստծուն։ Եվ տեսնում ենք, որ Պետրոսի կյանքը այսպես էլ շարունակվում է։ Երբ որ Պետրոսին Հովհաննեսին Սինեդրոնի մոտ կանչեցին, այդ հրեական ծերակույտի մոտ ծեծեցին, ուղարկեցին, դուրս եկան, Պետրոսը ուրախացել էր, որ Քրիստոսի համար արժանացավ անարգանքի, արժանացավ ծեծի, ուրախացել էր, որտեղ շատ էր սիրում իր Տիրոջը Հիսուս Քրիստոսին։ Մենք մի թեթև նեղությունից նեղվում ենք եւ կարծես նեղանում ենք Աստծուց։ Այս մարդկանց Քրիստոսին հավատարիմ լինելու համար ծեծում էին, սպանում էին, բայց իրանք ուրախ էին, որովհետեւ շատ էին սիրում Աստծուն։ Մենք շատ պետք է սիրենք Աստծուն։ Մենք ամեն բանից առավել պետք է սիրենք Աստծուն։ Եթե մենք այս բանը, այս պայմանը չենք կատարում, այս առաջի պատվիրանը չենք կատարում, ինչ ուզում անենք, էական չի, կարևոր չի։ Ինչ ուզում անենք, եթե մենք Աստծուն չենք սիրում։ Եթե Պետրոսը սենց չսիրեր Աստծուն, Հիսուսը նրան չէր նշանակի, ուրեմն հոտի ղեկավար, չէր նշանակի եկեղեցու ղեկավար։ Ահա պայմանը, երեք անգամ նույն հարցը տալիս է, չէ՞, սիրում ես դու ինձ, սիրում ես դու ինձ։ Եվ այս սա էր միակ պայմանը, որ պետք է նշանակեր եկեղեցու ղեկավար։ Աստծուն սիրում ա, թե չէ, սրանցից առավել սիրում ես։ Հա՞, սիրում ես առավել, քան թե սրանք, քան թե սրանք կարող են ինձ սիրել։ Ոնց ուզենան, կարող ենք հասկանալ, բայց բնագրում սա է, որ ոնց որ ասի, այս մարդը ինձ սիրում են, դու իրանցից ավել ես սիրում ինձ, իսկ ավելի շատ սիրում ունես, քան թե այս մարդը։ Եթե ունես, դու կարող ես ղեկավարել։ Ոչ թե մարդիկ չեն սիրում իրան, բայց Պետրոսը ավելի շատ էր սիրում, դրա համար ավելի շատ սիրողին նշանակում է, ուրեմն իրա եկեղեցու ղեկավար։ Եվ ասում է, որ այդ սիրո հետևանքով, ուրեմն դու պետք է այնպես, քեզ պետք է սպանեն, դու պետք է մեռնես, եւ մենք գիտենք պատմությունից, Ավետարանում սրա մասին գրված չի, բայց պատմությունը պատմությունից հայտնի է, որ Պետրոսին Հռոմում Ներոնի այդ հարածանքների ժամանակ, երբ որ տանում էին սպանելու, որոշել էին խաչել, մյուս մեծագույն առաքյալին, Պողոս առաքյալին չխաչեցին, որովհետեւ ինքը Հռոմի քաղաքացի էր, իրավունք չունեին խաչելու, գլխատեցին այն ժամանակվա ամենահումանիստական մահը, այսպես, քանի որ Հռոմի քաղաքացի էր, իրավունք չունեին անարգելու, անպատվելու, դրան գլխատեցին, բայց Պետրոսը, որ Հռոմի քաղաքացի չէր, իրան խաչեցին եւ խաչելության ժամանակ դահիշներին խնդրում, ասում ի՞նչ կլինի, ինձի գլխի վայր խաչեք, որովհետեւ այստեղ Երևան Պետրոսի երկրորդ ամենամեծ հատկանիշը, որի մասին կխոսենք, սա խոնարհությունն է իր, բացի սիրուց ինքը շատ խոնարհ մարդ էր նաև, ասում է գլխի վայր խաչեք, որովհետեւ ես արժանի չեմ, ուրեմն իմ Տիրոջ նման խաչվելու։ Եվ այս երկրորդ հատկանիշը, խոնարհությունը Պետրոսի հետ էր, ասենք համարժեք այսպես հատկություններ էին, սերը Աստծո հանդեպ, սերը Քրիստոսի հանդեպ եւ այս խոնարհությունը։ Որ նայեք Պետրոսի ամբողջ կյանքը, սա խոնարհության մի հատ պատմությունը։ Ինչ որ Հիսուսը իրան ասում էր, ինքը անում էր։ Նույնիսկ անտրամաբանական բան էր։ Չէ՞, գիշերը ձուկ չէին որսացել, ասում է, աջ կողմը գցեք, ձախ կողմը գցեք։ Ինքը պրոֆեսիոնալ ձկնորս էր։ Պրոֆեսիոնալ ձկնորս էր։ Այդ Հիսուսի իրան ասածները, այդ պրոֆեսիոնալ ձկնորսի տեսանկյունից հիմարություն էր։ Բայց ինքը այնքան խոնարհ մարդ էր, որ արեց, կատարեց եւ արդյունքը տեսնում ենք։ Երբ որ Հիսուսը ասեց այդ երկդամի այդ տուրքի համար, ասեց գնա կարտակցի ձուկ բռնի, մեջը վերանի մեջ ոսկի բան կլինի, վերջը դրամ կլինի, կտանես կմուծես, ինքը այնի որպես ձկնոս, ձկան վերանը ոսկի դրամ լինի, մի հատ էլ բռնվի։ Պատկերացնում եք, մենք կարթում տենց անցնում ենք, բայց որ ուշադիր կարթան, ձկան վերանը եթե ոսկե դրամ լինի, կամ արծաթի դրամ լինի եւ վերջը ինչ որ բան խանգա, ոչ պետք է գա այդ դրամներ վերանը, մի հատ էլ բռնվի։ Հիմարություն։ Բայց քանի որ Հիսուսն էր ասել, գնաց եւ արեց եւ բռնեց։ Սանք այսպեսի բաներ, որ կարթանք եւ այն բանի ժամանակ, տեսիլքի ժամանակ, ինքը լուրջ, հա՞, Կորնելիոսի այդ պատմության ժամանակ, երբ որ ծոմապահության պահոտք էր անում, տեսիլք տեսա, ինքը հրեա էր, իր ամբողջ կրոնական էությունով, իր ամբողջ աստվածաշնչյան գիտելիքով ինչ-որ գիտեր, մի հատ իրան հակասող մի բան էր ասում Հիսուս իրան, ասում էր մորթիկ էր ես գազաններին, չորկոտանիներին, սողուններին, ասում էր դեր Աստծո չես ասում, ես կյանքում կից բան դրանց չեմ դրել, Հիսուսն ասեց,
ես նրանց քիչեմ համարում, ձեր ես մի համարի։ Աստված ծրփել էր նրանց։ Եվ այդ տեսիլքը ինքը 3 անգամ կրկնվեց, եւ երբ որ Կորնելոսից եկան եւ հասկացավ, որ Սահեթանոսների մասին էր այս տեսիլքը, Պետրոս Առաքյալը բացեց Ավետարանի դուռը դեպի հեթանոսները։ Հետո պետք է Պողոսը գար, պետք է ամենամեծ առաքյալը լիներ, ամենամեծ խարոզիչը լիներ, բայց եթե Պետրոսը չբացեր այս դուռը, Պողոս առաքյալը չէր կարող մտնել եւ ամբողջ աշխարհը քրիստոնեության ուրեմն ծառա Քրիստոսին դերի դարձնել։ Տեսնում ենք, որ այս Պետրոսի խոնարհությունը իր նույնիսկ երբ Պողոսը հանդիմանեց Պետրոսին, ինքը չվիճեց, բան չարեց, խոնարհեց, ինքը ամենամեծ առաքյալը լինելով խոնարհվեց, որ քանի որ խոնար մարդ էր։ Եվ այսպես դուք ինքներդ որ հիշեք Պետրոսի կյանքը, տեսնենք թե ինչպես էր սիրում Հիսուսին եւ ինչպեսի խոնարհություն էր ցույց տալի Հիսուսին, եւ այս երկուսը իրար հետ է։ Մենք կտեսնենք, որ սրանք են հիմնական հատկանիշներ էին, որ Աստված ամեն մի քրիստոնյայիցս պահանջում է, որպեսզի մենք սիրենք Աստծուն ամենից առավել եւ ամեն ինչում մեր կամքը երկրորդական դարձնենք։ Այն աստիճանի, որ մենք արդեն կամքել չունենանք, Քրիստոսի կամքը լինի մեր կամքը։ Այդ ժամանակ մենք կարող ենք Աստծո գործերը կատարել, մենք կարող ենք Աստծո ուրեմն հրամանները կատարել, Աստծո ուրեմն հանձնարարականները կատարել։ Մեզ թվում է, թե մենք շատ բան ենք անում Աստծո համար, մեզ թվում է, թե ինչի Աստված մեզ ինչ որ բաներ չի հանձնարարում, Աստված մեզ խղճում, հա, դրա համար չի հանձնարարում։ Գիտի, որ ավելի շատ ավերածություններ են գործելու, քան թե օգուտ տանք իրան, բայց նայում է մեր սրտին, եթե մենք նախապատրաստենք մեր սիրտը Աստված, ուրեմն միշտ պատրաստ է մեզ այցելություն անի, միշտ հայտնվի մեզ եւ իր ուրեմն ողորմությունը մեզ ողորմություն անի։ Այս վերջերս էս մեկ ամսի աղոթքերի ժամանակ, որ շատ էինք աղոթում, ներեգություն, որ թե շատ էինք աղոթում, այլ սովորականից ավելի շատ էինք աղոթում, սենց ավելի ճիշտ կլինի, Աստված էլ սովորականից ավելի շատ օրհնություններ տվեց, չգիտեմ իսկ դուք ինչպես, ես վստահ եմ, որ ձեզ էլ աղոթներ հաստատ, հնարավոր չի Աստծո այդ ժամանակ անցկացնենք եւ օրհնություն չլինի, բայց ինձ համար մեծ օրհնություններ եղավ, հիմա կպատմեմ որոշ բաներ։ Ես շատ ժամանակից շուտ, շատ ժամանակ առաջ, էլի, ահագին ժամանակ առաջ կարդացել էի մի խոսք, որ չի հասկանում, եւ այս անգամ Տեր Աստված այս խոսքը ինձ հասկացրեց, Սուրբ Եվագրը որ կա, հա, ինքը ասում էր, որ վանականը սա այն մարդն է, որ առանձնացված է բոլորից, բայց միացած է բոլորի հետ։ Սուրս հակասություն կա, որ ես չի հասկանում, եւ երբ որ որովհետեւ չի առանձնանում երևի թե, բայց երբ որ առանձնացա Քրիստոսի հետ այս աղոթքերի ժամանակ, այս առանձնությունը, այսպես էս խոսքը, այս Սուրբ Եվագրի ասած խոսքը բացվեց ինձ համար, ինչպես կարելի առանձնանալ բոլորից, ոչ մեկի հետ կապ չունենալ, բայց բոլորի հետ կապված լինել միաժամանակ։ Սա միակ բանը, որ այս բանը, այս հակասությունը լուծում է, սա Քրիստոսի հետ մեկ լինելն է, որ ոչ մեկ չի խանգարում, խոչընդոտ չի, դու առանձնանում ես բոլորից, որպեսզի Քրիստոսի հետ մեկ լինես։ Եվ որ Քրիստոսի հետ մեկ ես լինում, բոլորի հետ միավորվում ես, ովքեր որ Քրիստոսի հետ մեկ են։ Այսինքն մենք պետք է առանձնանանք բոլորից, բոլորը, իմ երեխան կլինի, իմ կինը կլինի, իմ, չգիտեմ, հարևան, իմ եղբայրը, քույրը, մենք պետք է առանձնանանք բոլորից Քրիստոսի հետ, որպեսզի միանանք, որպեսզի Քրիստոսի հետ լինենք։ Եվ երբ որ առանձնանանք, իրոք առանձնանանք եւ Քրիստոսի հետ միավորվենք, այն ժամանակ բոլորի հետ կմիանանք, մենք կդառնանք, իսկ մենք քանի չենք միացել Քրիստոսի մարմնին, կամ Քրիստոսի մարմնի հետ չենք առանձնացել բոլորից, որպեսզի Քրիստոսին միանանք, մենք չենք կարող մյուսների հետ միանալ։ Չգիտեմ, կարողացա բացատրել, թե չէ, ինչ որ ես էի հասկացել, բայց մոտավորապես Աստված այս բանը ինձ բացատրեց եւ հասկացրեց, եւ ես որոշեցի ավելի շատ առանձնանալ բոլորից, ավելի շատ միայնակ կյանք անցկացնեմ Քրիստոսի հետ, որպեսզի ուրեմն բոլորի հետ ուրեմն միասին լինեմ, եւ սա օգնում է նաեւ, որպեսզի բոլորի հետ հավասար մենք բառենք, հատուկ մարդիկ չլինեն մեզ համար Քրիստոսի մարմնի մեջ մասին խոսքը։ Պարզ է, որ մենք երեխաներ ունենք, կին, ամուսին ունենք, տատիկ, պապիկ ունենք, հասկանալի է, սրանց մասին չեմ խոսում, մարդկային հարաբերությունների մասին, սովորական մասին չի խոսքը, բայց Քրիստոսի մարմնի մեջ մենք պետք է բոլորի հետ հավասար վերաբերվենք, բոլորը մեզ համար պետք է հավասար լինեն, եւ սա ցույց կտա, որ մենք բոլորին սիրենք
երկրորդ պատվիրանը կատարենք Հիսուսին սիրելուց հետո, առանձնանալով բոլորից Հիսուսի համար, Հիսուսին սիրելուց հետո մենք կարող ենք նաև մեր դրածուն սիրել, մեր եղբորը, մեր քրոջը սիրել, ինչպես որ Աստված ուզում որ մենք սիրենք։ Սա երկրորդ պատվիրանն է, որ կատարեց Պետրոսը եւ նաև խոնարհությունը, որի մասին խոսացինք, որովհետեւ եթե մենք խոնարհություն չունենանք, մենք չենք կարող մեր դրածուն սիրել։ Որովհետեւ եթե ես մտածում եմ, որ ես ավելի լավն եմ, քան Ստեմորիս եղբայրը, ինչպես վերելիս կնայեմ իրան, այդ կարի չեմ կարա սիրել։ Բայց եթե ես անկեղծ, ոչ թե ձևական, ոչ թե թեորետիկի տեսական, ոչ թե տեսականորեն մտածեմ, այլ իրոք անկեղծ սրտով մտածեմ, որ ես շատ ավելի վատն եմ, քան Ստեմորիս եղբայրը, ես կսիրամ իրեն, որտեղ ես վատ լինելով ինքը իմ հետ շփվում է, բան անում է, այսպես արժանի է, արժանի է ինձ համար, չէ՞, ապա այսպես բան։ Սա տարբեր այսպես տեսանկյունները միակ է, բայց ես մեկ տեսանկյունը ասացի, որ Աստված ինձ սովորեցրել է, մենք պետք է իրոք մտածենք մենք բոլորից անարժան եւ բոլորից եւ անկեղծ այսպես պիտի մտածենք եւ այսպես են մտածել բոլոր սրբերը, Պետրոսից սկսած մինչեւ բոլոր սրբերը, որոնք Քրիստոսի հարազատ հետեւորդներն են։ Մենք իրոք անկեղծ պիտի մտածենք, որ մենք անարժան մեկնենք, անկեղծ պետք է խոնարհեսնենք մեր անձերը, անկեղծ պետք է մտածենք մեր դիմացինը մեզնից բարձր եւ դա իրոք այդպես է։ Ուղղակի մենք պետք է ընդունենք այս ճշմարտությունը։ Անտոն Անապատականը, որ ամենամեծ անապատականների հայրը համարվում, ամենամեծ սրբերից է համարվում, մի օր աղոթք է անում, ասում է Տեր Աստված, ուր եմ հասել ես, ինչ մակարդակ եմ ասել, ասում է Անտոն, դու ամենաբարձր մակարդակ ես ասել, բայց Ալեքսանդրիայում մի հատ կոշկակար կա, որը քեզնից բարձր է, ասում է ես գնամ, տեսնեմ ես մարդ ինչ անում, դուրս է գալիս, այսպես մի քանի օր ճանապարհ է կտրում, ինքը դե անապատի մեջ էր ապրում, հասնում է Ալեքսանդրիա, հասնում է այդ կոշկակարի մոտ, բարև, եւ ասում է պատմի քո քրիստոնեական կյանքը, դե ասում է շաբաթը երկու անգամ ծնում եմ, պահում աղոթք եմ անում, վերջս ինչ-որ բաներ ասում, Անտոնը ասում է ես քեզնից շատ բաներ եմ անում, էդի չի, ասում է ես չգիտեմ ուրիշ ինչ եմ անում, ասում է Աստված ինձ հատուկ ուղարկել է քո մոտ, Աստծով երդում եմ քեզ, ասա թե դու ինչ ես անում Աստծո համար, ես որ Աստուանը լսում ա, ես մարդը խոսում անում, ասում է ճիշտն ասած ամեն առավոտ, որ գայս եմ արեստադուսը բացում և գործ եմ անում, մտածում ես Ալեքսանդրիան բոլորը կփրկվեն բացի ինձնից, որովհետև բոլորը ինձնից լավն են, ես մտածում եմ, որ ես ամենաբանն եմ, այսպես հետինն եմ Ալեքսանդրիա քաղաքի, եւ Անտոնը Աստուծո ընդունում ես պատասխանը եւ ասում այո, ես հենց չեմ ասել ես մակարդակը, որտեղ ինքը շատ մեծ հրաշքներ էր անում, մեծ զորություններ ուներ, իրոք Աստված իր հետ խոսում էր, շատ մեծ հայտնություններ ուներ Անտոն Անապատականը, բայց երևի տենց այդ բաներից, ոնց որ Պողոս Առաքյալն ասում, չէ՞, շատ հայտնություններից, որպեսզի չպարտանամ, Աստված ինձ այսպես նեղություն է տալիս, Սատանայից հրեշտակ ավարտում, երևի Անտոնն էր իր սրտի մեջ ինչ որտեղ մտածում էր, որ ինքը բանա, երբ որ լսում է այս պատասխանը, գալիս է եւ որոշում է ավելի խոնարհվի եւ ավելի իր անձը խոնարհեցնում։ Էլի մի օր տենց աղոթք անում, ասում է ես առաջին անապատականն եմ, առաջինն եմ, որ դուրս եկա, այսպես ամբողջությամբ նվիրեցի ինձ Աստծուն, Տեր Աստված էլի հայտնվում է իրան եւ ասում է կգնաս այս շիշ տեղը, մեկը կա, որը քեզնից շուտ է եկել, հիշում եք, չէ, երբ որ եկեղեցու պատրաստի ժամանակ սկսում են սրբերի ցանկը կարդալ այդ անապատակ, ասում են Պողոսի, Անտոնի, սկզբից Պողոսը ասում, հետո Անտոն, չէ, Պողա, Մակարա, Եվագրի եւ այլ, ուրեմն այդ Պողոսն է, որին ոչ մեկ չի ճանաչում աշխարհում, ոչ մեկ, բայց Հիսուսն է ճանաչում։ Դու սա գալիս մի քանի օր ես անապատով գնում, որ Տերը ասում ես ուղությամ գնա, գնում եւ այսպես մի հատ փոքրիկ քարանձավի նման բան է տեսնում, որ այսպես շնագայլը մի հատ գալիս եւ մտնում է այս քարանձավից ներս եւ ինքը տեսնում է, որ նայում է ծակիս, տեսնում է, որ մեկը նստած է, դուրս է ծայցում է բան, ես վերջը որ մտնի ներս, չի պատասխանում այս մարդը, Անտոնը ասում է դու որ անվեզու հայվաններին ընդունում ես, Աստծո նմանության պատկերով մարդուն ինչի՞ չես ընդունում, ես ուղղակի որ նստում է, դուրս է գալիս, դուրս է գալիս, նայում են իրար, Պողոսը նայում է Անտոնին, ասում է Անտոն, չեն տեսել, առաջին անգամ են իրար տեսնում, Անտոնն էլ նայում այդ մարդուն, ասում է Պողոս, հենց այդ պահին Հիսուսը հայտնում է իրանց անունները եւ նստում զրուցում են, բան ասում է պատմի քո կյանքը, հիմա ես մեծահարուստ այսպես ազնվականի որդի էի, ծնողներս քրիստոնյա էին, մահացան շուտ, ես ու քույրս էինք,
Քույրս ամուսնացել էր մեկ մարդու հետ, որը շատ ամբարտավան, այսպես չար մարդ էր, եւ ես էլ երիտասարդ էի, 16-17 տարեկան երևի, այդ քանքերտ ասած լավ չեմ հիշում, բայց հիշում եմ, որ պատանի էր այդպես տղա էր, եւ Սրափեսան բանալ լինում, այսպես շատ ագահ է լինում, որ մտածում եմ ոնց անի, ես Պողոսին վարիտա, որ ես հարստությունը բան, որ քանի որ ամբողջ ես մեծահարուստ եմ լինում, իրանք ամբողջ հարստությունը շարանգած են լինում ես իրանց ողջում, հենց այդ ժամանակ կայսրը փոխվում է եւ հալածանքներ են սկսում քրիստոնյաների դեմ, այսպես են ուրախանում, ասում գնամ մատնեմ բան, կգան, կբռնեն, կտանեն, կսպանեն, վերջը, հարստությունը կմնա ինձ, ինչպես չգիտեմ ինչ ալինում, այսպես զրուցում են իրար հետ, եւ ես մարդը Պողոս ասում ի՞նչ ես ուզում, ասում ուզում քո ունեցված կվերցնեմ, ասում վերցրու, ինձ պետք չի, տալիս է իրան, դուրս է գալիս, այսպես գալիս է անապատ, ինչ որ մի հատ տեղ է գտնում, այդ քարանձավը մի հատ արմավենի եւ ջուր է լինում, այդտեղ ապրում է, շատ երկար տարիներ, տասնյակ տարիներ, եւ ոչ մեկ չի իմանում իրա մասին, ընդհանրապես, մինչեւ որ Տեր Հիսուսը չի հայտնում եւ Անտոնին չի հայտնում այս բանը, եւ զրուցում են իրար հետ, եւ ասում է, Պողոս ասում է, գնա, Աթանաս Ալեքսանդրացու տված պատմությանը բեր, ինձ դրանով կթաղես, սա գնում, Անտոնը գնում է եւ գալիս է, եւ տեսնում է, որ Պողոսը արդեն մահացել է, եւ հակցնում է, որպեսի թաղի, ոչինչ չի ունենում, որպեսի փորի, եւ այդտեղ երկու առյուծ են գալիս, օգնում են, փորում են այս հողը, թաղում է եւ գալիս է, եւ կանչում է եղբայրներին, պատմում է այս պատմությունը, այս պատմությունը այստեղից մենք իմացանք, եւ եկեղեցին արդեն գիտի, որ այսինքն մենք ինչ-որ բաներ ունենք, կարծիքներ ունենք մեր մասին, մտածում ենք, ինչ-որ մեկի հետ համատելով, ես լավն եմ, ես ինձ չկա այս բանը, ես ամենալավն եմ անում, բայց մարդիկ կան, որ Աստված գիտի, մենք չգիտենք, որոնք, եւ երբ որ Աստված տա բոլորս գնանք երկինք, շատ կզարմանանք, տեսնելով, թե ինչպիսի մարդիկ են, Աստված ինչպես իրանց պետքա պատվի, եւ մենք երայն թե մտնենք երկինք եւ Աստծուն ուրեմն փառավորենք։ Այսպեսի ուրեմն պատմությունները, երբ որ կարդում եմ սրբերի կյանքից, կարդում եմ այս առաքյալների կյանքից, եւ մենք տեսնում ենք, որ Աստված մեկ բան է ուզում մեզանից, որ մենք շատ սիրենք իրեն, շատ խոնարհ լինենք եւ սիրենք մեր նմանին։ Եթե մենք այս պայմանները չկատարենք, մեր գործունեությունը Աստծո հարքի համար չի լինի, բայց մենք մեր գործունեությունը, մեր ամբողջ կյանքը պետքա ուղված լինի, որպեսզի մենք հառավորենք Աստծուն։ Երկրորդ բանը, որ ուրեմն առաջինը սա էր, ես եվագրի բանը, որ ասեցի, հա, առանձնանանք բոլորից եւ բոլորի հետ միավորվենք միաժամանակ։ Երկրորդ բանը, որ խնդրում էի Աստծուն, որպեսզի Սուրբ Հոգով ինձ լսնի եւ Սուրբ Հոգին ինձ ղեկավարի, ինչպես կրակը մաքրում իմ ներսը, մաքրի բան, Աստված այսպիսի մի բան հայտնեց, որ ուզում եմ նորից կիսվեմ ձեզ հետ, Տեր Աստված ասեց, որ ցանկացած մարդու հետ հարաբերվելից, երբ որ ավետարանչություն ենք անում, երբ որ Քրիստոսից ենք խոսում եւ լսում ենք մեր դիմացինին, այդ կրակի միջով պետք է անցնենք, թե մեր խոսքերը, ինչ որ բան ենք ուզում ասենք, նախ այդ կրակով պետք է անցնի, նոր դիմացինին ասենք, եւ դիմացինը երբ որ բան անցնում, այդ կրակով պետք է անցնի, նոր հասնի մեզ, այսքան պետք է մաքրվի էլի այդ կրակով, Սուրբ Հոգին պետք է մաքրի, թե մեր խոսքերը, մեր մտքերը, մեր ամեն ինչը, որ մենք դիմացինի հետ ուզում ենք հարաբերվենք, ամեն ինչը պետք է այս կրակով անցնի, երբ որ Պենտեկոստի օրը Սուրբ Հոգին եկավ եւ կրակի տեսքով պարուրեց առաքյալներին, նկարների մեջ ես գլխներին բան են նկարում, բայց այնպես չի եղել, ամբողջ կրակը, այսպես կրակով ներսից դրսից, իրանք այսպես կրակով են եղել, այսինքն ինչ որ մենք այս կրակը պետք է մեզ պարուրի, Սուրբ Հոգին, իրանք այս կրակ չի, բայց կրակ ենք ասում մենք, Սուրբ Հոգին, այս կրակը պետք է մեզ պարուրի, եւ մենք ինչ որ խոսենք, ինչ որ մտածենք, ինչ հարաբերություն որ դիմացինի հետ անենք, պետք է մեր, եթե մենք ճշմարիտ քրիստոնյա ենք ուզում լինենք, այս կրակով պետք է ասնի մեր գաղափարները, մեր լեզուն, մեր հայացքը, ինչպես կրակը պետք է ինչ-որ մի բան լինի, որից ասնելուց, այսինքն մաքրված պետք է լինի մեր ամեն ինչ, եւ դիմացինը ինչ որ խոսում է մեզ, պետք է այս կրակը լինի ինչ-որ բարի լինի, որ մենք ընդունենք Աստծով, այսինքն փորձենք այս բանը եւ մաքրենք եւ բանը։ Սա այս մեկ ժամյա աղոթքների օրհնություններն էր, որ Աստված կոնկրետ ինձ այս բաները օրհնեց, եւ ես հիմա ամեն օր որ աղոթք եմ անում, Աստված ինձ հիշացնում է այս բաները, եւ ես խնդրում եմ Տեր Աստծուն, որ իրոք Սուրբ Հոգին միշտ
իմ մեջ այսպես բորբոքված լինի, որպեսզի ես կարողանամ առանձնանալ բոլորից, կարողանամ առանձնանալ ամեն հեղինակությունից, ամեն այսպես ցանկություններից, ես ինչի մոտ գնամ, ամեն ինչի հետ լինեմ, նույնիսկ ես շատ անձնական բան է, այո, բայց ես ինչ-որ բաներ կարծեմ քայլեր ձեռնարկել եմ ես առումով, եւ ամեն օր աղոթում եմ սրա համար, որպեսզի Աստված իրոք, եւ գիտեք ինչ, որտեղ սրբերից մեկը ասում էր, որ աշխատի աշխարհում եղող հեղինակություններից հեռու լինես. Սա հպարտացման տանող մի հատ բան է, էլի, որ մենք ասում ենք, ես ինչի ճանաչում եմ, կամ այնինչ, այնինչի մոտ իմանում ես, գնում ես, բան մարդիկ տեսնում են, սա այսպեսի մի բան է, եւ մենք պետք է աշխատենք, ուրեմն իրոք կարողանանք բոլորից առանձնանալ. Երբ որ բոլորից առանձնանանք, Աստված ինձ կօգտագործի, քեզ կօգտագործի, կողքինիդ կօգտագործի, որպեսզի թե հեղինակություններին կարողանանք ավետարան քարոզել, թե սովորական ասես մարդկանց կարողանանք ավետարան քարոզել. Մենք պետք է առանձին լինենք, մենք պետք է Քրիստոսի հետ լինենք եւ Քրիստոսով նոր միանանք բոլորի հետ։ Եվ այս Սուրբ Հոգու ամեն օր մեր եկեղեցի պատարագի վերջում խնդրում ասված լից մեզ Սուրբ Հոգով։ Ամեն օր մենք պետք է խնդրենք, որ Աստված Սուրբ Հոգի Աստվածը մեզ պարուրի, մեր ներսը, մեր դուրսը այսպես կրակով պահի, որպեսզի մենք ամեն ախտեղություն, որ աշխարհի մեջից է կամ մեր մեջից է մաքրվի, որպեսզի մենք կարողանանք սուրբ մի կյանք ապրել։ Թող Աստված Պետրոս առաքյալի, Անտոն Անապատականի, այդ Պողոսի, որին ոչ մեկ չէր ճանաչում, սրանց բարեխոսությունով մեզ օրհնի, ողորմություն անի, մենք մեր աղոթները ավելի շատացնենք, երրորդ օրհնություններ ես էլ, որ իմ աղոթքի ես ժամանակներն էլ շատացավ, սովորաբար ես կես ժամ էի աղոթում, տենց ստացվում էր, հատուկ ժամ չէի դնում, որ աղոթում վերջացնում էին, այ մեիտ ընդմի կես ժամ արձ է 35 րոպեա, հիմա մոտ 50 րոպե, տենց էլի առանց ժամանակներում, մեկը տեսնում եմ աղոթեցի, սա էլ լավ, մենք իհարկե ժամ չենք դնում, բան չենք անում, բայց ինչքան շատ ժամանակ անցկացնենք Աստծո հետ, այնքան ուրեմն այնքան լավ կլինի։ Տեսեք, արածացրույմ գառներին, արածացրույմ ոչխարներին, ասմա տեր, դու ամեն բան գիտես, դու գիտես, որ ես սիրում եմ քեզ, Հիսուսը նրան ասաց, արածացրույմ իմ ոչխարներին, հետո ասմա տեր, իսկ այս մարդ ինչ պիտի լինի, ինչ է հարցնում Պետրոս այս բանը, արդեն նենց սիրտ էր տվելա Հիսուս իրան, որ ուրիշների մասին մտածում էր, չէ՞, հետևում էր արդեն Հիսուսին, ասում արի իմ հետևից, գնում է, մեկեն ֆռում ասում այս ինչ պետք է լինի, Հիսուս իրան պաշտոններ տվել, ասում էր դու արի իմ հետևից, բայց ինքը տենց ինքը ֆռած եւ անմիջապես իրա պաշտոնը կատարվեց, այդ ասում սա ինչ պետք է լինի, անմիջապես հովվի սիրտ էր տվել Հիսուս իրան, հա, ոք տարավ, այո այո, անմիջապես մտածեց, այսինքն տեսնում եք, որ Աստծո հետ առանձնացավ Պետրոսը, Աստծուն հետևեց անմիջապես, ինքը կարողացավ իր եղբայրների համար հոգսանի բանակ։ Մենք հակառակն ենք ուզում անենք շատ հաճախ, ուզում ենք այսպես կամպանիաներ ստեղծենք, մոտիկանանք բան, հետո Հիսուսին սիրենք, չէ, հակառակը պետք է լինի, մենք չենք կարա մեր դիմացինին սիրենք, եթե Աստծուն չսիրենք, եւ այսօրվա քարոզները հիմնականում հակառակ են, ասում են սաղի սիրեք, բան, մենք ձեզ սիրում ենք, բայց Աստծուն չենք կարող, ասում ենք, ասում են Աստված մեզ սիրում է, ինչ ուզենք կարանք անենք, բայց չեն ասում, մենք պետք է Աստծուն սիրենք առաջի հերթին, մենք պետք է սիրենք, որ հետո մնա կարողանանք մեր եղբորը սիրել, կարողանանք բան, սա շատ կարևոր է, որ մենք այս բաները, որով առաջի հերթին Աստծուն սիրենք, երկրորդ հերթին ամենախոնարը լինենք, եւ երրորդ հերթին Աստված ինչ որ կասի, դեն էլ կանենք, երբ իրան հարմար կլինի, կհայտնվի մեզ, երբ որ խոսք ունենա կասի, երբ որ առաջադրանք ունենա կհայտնի, թող Տերը ողորմություն անի, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, որդին և Սուրբ Հոգին, ամեն։